Երևան քաղաքի կենտրոն և նորմալ աշխատական շրջանների ընդհանրապես դատարանի 2014 թվականի հոկտեմբերի 18-ի դատավճիռը քրական գործով ըստ մեղադրանքի Շանթ Հարությունյանի քրականանգրկի 2005-2024 մասով, Ալբերտ Մարտարյանի քրականանգրկի 2005-2024 մասով, Ալեք Պողոսյանի քրականանգրկի 2005-2024 մասով, Արմեն Հովանեսյանի քրական անձգրքի 2023-2027 մասի առաջին և երկրորդ կետերով, Ավետիս Արտիսյանի քրական անձգրքի 2023-2024 մասով, Հայկ Հարությունյանի քրական անձգրքի 2023-2024 մասով և 2068-2027 առաջին մասով, Լիպարիտ Պետրոսյանի քրական անձգրքի 2023-2024 մասով, Միսակ Առաքելյանի քրական անձգրքի 2023-2024 առաջին մասով, Մկրտիչ Հովանեսյանի քրական անձգրքի 2023-2024 մասով, Սևակ Մնացականյանի քրական անձգրքի 2023-2027 մասի առաջին և երկրորդ կետերով, Շահեն Հարությունյանի քրական անձգրքի 2023-2024 մասով, Տիգրան Պետրոսյանի քրական անձգրքի 2023-2027 մասի առաջին և երկրորդ կետերով, Վահե Սրբոչյանի քրական անձգրքի 2023-2024 մասով, Վարդան Վարդանյանի քրական անձգրքի 2023-2024 մասով, թողնել օրինական ուժիմ ինչպես ներկայացված Վերաքննիչ բողոքները մերժի։ Որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վճռավետ դատարանը, Հանուն Հայաստանի Հանրապետության չէ։ Չի գնամա չուտին ճանյային, հա։ Եկ հանուն Հայաստանի ճանյային։